Ինձ թվում է պետք է շատ լավ հասկացող մարդ լինի կողքից եւ ուղղակի ցանկությունը երկի արվեստի նկատմամբ այնքան մեծ լինի, որ դու ամեն ինչ հաղթահարես խանում դրա։ Հիմա ես վստահ եմ հեռուստաէկրաններից այն կողմ մեկը նստած նայես, այս արևածաղիկ կերավազարկելով, լսում ես, ոչ թե քո նման, չթողեցիր կարիերաս շարունակեմ, ես որ մնայի այդ ասպարեզում, հիմա գիտեք ուրտեղ էի հասել։